Կյանքումս մի բան պետք է փոխեմ։ Քանի անգամ ես արել այս արտահայտությունը։ Կան պահեր, երբ կյանքը կարծես կանգ է առնում։ Անհասկացողություն չկա, վախ էլ չկա։ Պարզապես դատարկություն և հասկանում ես՝ ես չեմ ապրում այնպես, ինչպես որ պետք է։ Մի հերթական գիշեր, երբ ամենօրյա աշխատանքով էինք տարված, հանկարծ ամեն բան փոխվեց։ Մենք մեր աչքերը հառեցինք վերև, տեսանք աստղը, որին շտապեցինք հետևել, երկար ճանապարհ անցանք ու հասանք Փրկչին։ Հետաքրքիր է, չէ՞։ Լուրը երկնքից էր, բայց ճանապարհը երկրի վրա։ Իսկ դու գուցե երկար ես մնացել նույն տեղում, նույն մտքերի մեջ, գուցե մի օրինակությունը հասցրել է քեզ անտարբերության, ու հիմա կարծես մշուշի մեջ լինես։ Եվ երբեմն էլ չես զգում, որ խրվել ես առօրյա մի ապաղաղության մեջ, իսկ երբեմն էլ ներսիցդ ինչ-որ ձայն ասում է. պետք է առաջ շարժվեմ, պետք է վեր կենամ, բայց այս ցանկությանը ի պատասխան ասում ես. հետո, վաղը, կամ երբ իդեալական հավատք կունենամ։ Հիշիր, քո կյանքի փոփոխությունը հեռու է քեզնից ընդամենը գործելու մեկ որոշումով։ Աստծուն մոտենալու համար պետք չէ իդեալական հավատք, այլ գործնական քայլ։ Աղոթելու, բացելու Աստծո խոսքը կամ թողնելու մի բան, որը հեռացնում է Աստծուց։ Ժամանակն է հայացքդ բարձրացնելու և քայլ անելու դեպի Նա։